Դուք վերջերս հրապարակել էիք ծրագրային մի հոդված Հայաստանի առաքելությունը հարաբուփող աշխարհում։ Հոդվածն իհարկե հետաքրքիր էր, իհարկե մտորելու եւ քննարկման բազմաթիվ թեզեր էր առաջացնում, կարևոր գաղափարներ, բայց ես ում հետ խոսում էի այդ հոդվածի շուրջ, նրանք առաջ էին քաշում մի հարց, թե որքանով է տեղին այս պահին այդպիսի ծրագրային քննարկումներ ծավալել, երբ կա existențial riscer եւ կարեւի ամենօրյա ռեալ վտանգ, որքանով է ճիշտ հիմա խոսել Հայաստանի երկարաժամկետ բովանդակության մասին։ Ինձ մոտ էլ իհարկե սկզբնական փուլում ծախում էր այդ հարցը, մինչեւ այն պահը իհարկե եւ վերջում տեսա, որ դուք ինքներդ նույն հարցադրումն եք արել։ Դա իհարկե փոխեց ամբողջ հոդվածի ակտուալությունը եւ ես ուզում եմ այսօր այդ հարցը տալ ձեզ, քանի որ դուք ինքներդ եք տալիս, ունենալով այսպիսի լարված միջավայր եւ երկրի ներսում եւ երկրի շուրջ, արդյոք հիմա ժամանակն է եւ տեղին է խոսել միջնաժամկետ, ի՞նչ եմ ասում, երկարաժամկետ Հայաստանի բովանդակության մասին։ Եվ ընդհանրապես ասած, ցանկացած բարդ համակարգ եւ նրա ղեկավարությունը, առաջնորդությունը միշտ պետք է մտածի առնվազն 3 հորիզոններ. Կարճաժամկետ, միջնաժամկետ եւ երկարաժամկետ, նույնիսկ ընդհանուր չէ գերերկարաժամկետ հորիզոններ։ Ինչու է դա շատ կարևոր, որովհետեւ եթե մենք երկարաժամկետ հորիզոններ չենք մտածում, մենք էլ կարճաժամկետ մտածողության ամենաստեղծական պատանն ենք երևի, հա՞։ Եվ մեր ամբողջ կյանքը աղետից աղետ ապրելն է, ինչի որովհետեւ մենք չենք կարողանում ձևավորել ռազմավարական կարողություններ։ Հոդվածը, որ ես գրել եմ, իրականում միջնաժամկետից երկարաժամկետ հեռանկարում է, այսինքն 10-ից 20 տարվա հեռանկարում է, նույնիսկ գերերկարաժամկետ չի։ Եվ այդպիսի մտածողությունն է, որ մեզ հնարավորություն է տալիս այդպիսի կարողություն ստացել, ես օրինակ վերաբերեմ։ Այդ հոդվածի օրինակ կարևոր բնույթներից մեկը այն է, որ Հայաստանը պետք է դառնա տարածաշրջանում բարձր տեխնոլոգիական ռազմամթերքային կենտրոն։ Եվ դա իրատեսական, ինչի որովհետև մենք ունենք ռազմական սպառնալիք եւ անընդհատ ռազմական գործողությունների վտանգ, ռազմական գործողությունների դիմագրավող բանակ, որը տեխնոլոգիաների պահանջարկ է ստեղծում, շատ ինտենսիվ։ Գնոյք այդ ձևի տեխնոլոգիաների պահանջարկ չկա Սլովենիայում կամ ենթադրենք Ուրուգվայում, որտեղ դրանք ռազմական գործողությունի չեն բախվում։ Դու անընդհատ բախվում ես, կա սուր պահանջարկ, եւ այդ պահանջարկը ինքնին ստեղծում է առաջարկ, կան ձգում է առաջարկ։ Մյուս կողմից մենք ունենք երկու կոմպոնենտ՝ բարձր տեխնոլոգիական արդյունաբերություն, որը մինչեւ վերջերս եղել է հիմնականում քաղաքացիականություններ դրամադրող, բայց նա սկսում է աստիճանաբար ոնց որ դեմքով շրջվել դեպի նաև ռազմական ոլորտը եւ սկսում է լուծումներ տալ, հա։ Եվ երրորդ կոմպոնենտը ֆինանսները։ Հայկական աշխարհում բավական մեծ ֆինանսական կարողություն կա, բայց նա երբեւս չի դիտարկել այդ ֆինանսական կարողությունը այդ խնդիրների լուծման ուղղելու, բայց հիմա նա էլ է սկսում շրջվել եւ ներդրումներ կատարել, հա։ Եվ ես ինքս անձամբ դեպքում եմ այդ խնդրի կիզակետում, ես տեսնում եմ, թե ինչպես մի բան, որը դեռևս 2 տարի առաջ անհնար էր պատկերացնել, հիմա սկսում է իրականություն դառնալ։ Եվ ես հիմա պրոյեկտներ դա առաջ ասում եմ, եթե մի բան անհնար էր 2 տարի առաջ, բայց հնարավորը հիմա, ապա ցած 2, 5, 10, 20 տարիներ հետո շատ ավելի մեծ բան է։ Հնարավոր առավելևս աշխարհում դրա օրինակներ ունենք։ Հետաքրքիր օրինակ կա Իսրայելի օրինակը։ Այսօր Իսրայելը, որը ընդհանրապես 9 միլիոն բնակչության պետություն է, որը մոտ 9 միլիոն 2 հարավներ են, ընդհանրապես 7 միլիոն են հեռաներ, Իսրայելը աշխարհի 5 խոշորագույն արտանոթներից մեկն է սպառազինությունների։ Եվ այդպեսին է դարձել վերջին մի քանի տարիների ընթացքում, որտեղ անընդհատ վերընթացող աճել է արտահանումը, այնտեղ Իսրայելը հիմնականում արտահանում է ևս բարձր տեխնոլոգիական սարքավորում, որոնց մասին մենք անընդհատ լսում ենք, չէ՞, հարոտների, սպայքերի բաների, ցավոք մեր դեմ է դա օգտագործվում։ Բայց օբյեկտիվ իրականության հետ վերադառնա, դա հասել է դեռ։ Իսկ հասել է, որտեղ է երկարաժամկետ տեսլականն ունեցել, նա հասկացել է, որ այն պայմաններում, երբ որ ինքնա, որ ինքնա գործում, նա պետք է ունենա առաջին հերթին սեփական կարիքները բավարարել։ Բայց եթե նա կարողանում է սեփական կարիքները բավարարել եւ լա բավարարել, այդ նույն կարողությունը, այդ նույն տեխնոլոգիան դառնա պահանջարկված ուրիշ երկրների համար, Աֆրիկայի համար, Մերձավոր Արևելքի համար, Հնդկաստանի համար, մեր ցավոք թշնամի Ադրբեջանի համար եւ այլն։ Եվ նա հետևողական գնացել է ճանապարհով, մինչև ասել է ինքեդին, երբ որ Իսրայելը հիմնական մտածեք Ռուսաստանից ավելի շատ սպառազինությունը արտահանել 2022 թվականին առաջին անգամ։ Ռուսաստանը միշտ երկրորդ տեղում էր, հիմա իրար հետ եկել հավասարվել է։ Եվ դա անպատկերացնելի է, չէ՞, մասշտաբները բաղը եւ այլն, անպատկերացնելի, որ Ռուսաստանը մետաղ արտահանում, բանկեր, ինքնաթիռներ, բան, իսկ Իսրայելը հիմնականում բարձր տեխնոլոգիական սարքով։ Հիմա ես ասում եմ, իսկ ինչու մենք չենք կարող։
ինչու մենք չենք կարող այսօր կենտրոնանալ մեր կարիքների վրա եւ սկսենք մեր կարիքները բավարարել, իսկ վաղը դառնանք դրա արտահանողը։ Եվ այդտեղ կարևոր է նաեւ որպեսզի կտրվենք այդ ուտոպիական պատկերացումից, ոչ թե դրա կարևոր նախադրյալ կա, եթե նախկինում մենք միշտ սպառազինությունը գնել ենք Ռուսաստանի դաշնությունից հիմնականում, այսօր Ռուսաստանի դաշնությունը չի վաճառում սպառազինությունը, որովհետեւ նախ չունի, ֆիզիկապես չունի դասական կարիքները հազիվ բավարարում։ Երկրորդը տեսնենք, որ նա խնդիրներ գործում ունի քաղաքական դաշտում։ Իմաստով լավ, եթե տանուն չկա, եկեք այդ բաքոն սկսենք նստել։ Այդ իմաստով այն խնդիրը, որ մենք լուծելու ենք ոչ միայն երկարաժամկետ հարցը, այլ նույնիսկ կարճաժամկետ որոշակի խնդիրների լուծելը։ Այսինքն, եթե երկու տարածքում կան հանգերությունները, որոնք պատրաստ են այսօր ատլասներ արտադրել, պատակարարել բանակին, դա արդեն սկսել է գործընթացը, ապա դա խնդիրը լուծվում է այսօր, որովհետև ցանկացած երկարաժամկետ գործընթաց նաև ունի միջանկյալ փուլեր։ Ներառել նաև կարճաժամկետ, կան կանաչպես կապված, կոչված ցածր կապված մրգեր, low-hanging fruit, չէ՞, որը պետք է փոկես նաև այդ մրգերը։ Եթե դեռ կա։ Դրա համար վերադառնալով ձեր ասացին, ուզում եմ ասել այդ բանը, միշտ պետք է մտածես, այո, այսօր ունեցած ճգնաժամը հաղթահարելու մասին, բայց որպեսզի դու ճգնաժամից ճգնաժամ չապրես ու ամեն ճգնաժամով չշարունակես ներքև ընկնել, այնինչ որ մեր տեղանուն հիմա այս իշխանությունների օրոք, որոնք իսկապես ճգնաժամից ճգնաժամ են մեզ տան։ Դու պետք է մտածես երկարավոր շանկետ հերանակով ինչն է քեզ թույլ տալու ֆունդամենտալ հաղթարարի ճգնաժամը։ Դուրս գա ճգնաժամային ընդհանրապես մտածողությունից։ Ուստի այդ իմաստով այո, պետք է մտածենք երկարաժամկետ, բայց նաև այսօրվա անվտանգային այս խորը ճգնաժամը հաղթարարելու իրական լծակներ գտնենք, որի մասին եթե դուք խոսենք այսօր։ Շնորհակալություն, մինչ մյուս բանախոսներին անցնելը, քանի որ նաև սկսեցինք խոսել անվտանգությունից, տեսեք, ըստ էության ստեղծվել է մի իրավիճակ, որ մենք եւ ինքն տպավորությունն է դա, վախենում ենք խոսել անվտանգությունից, հանրությունը, չգիտեմ, իշխանականները, հանրային գործիչները, այսինքն անվտանգության թեմայի մասին խոսելիս ասում ենք, ինչ կլինի, կլինի, սպասենք մի հատ, էլի տեսնենք, եթե հանկարծ լավ եղավ, նոր երկարաժամկետ պլանների մասին խոսենք, այսինքն ցանկացած երկարաժամկետ ծրագրային թեմաները մենք կապում ենք նրա հետ, անվտանգության հարցը տեսնենք, լավ կլինի, կլինի, հետո նոր կանցնենք երկարաժամկետ թեմաներին, բայց իրականում անվտանգության հարցը կոնկրետ հարց է եւ պետք է լուծել, հակառակ դեպքում անիմաստ է դառնում ամեն ինչ։ Հիմա եթե փորձենք խոսել անկեղծ, բաց խոսելով, պետք է հասկանանք, թե ինչպես ենք լուծելու անվտանգության հարցը։ Ես գիտեմ, որ շատերը վախենում են խոսել անվտանգության վերաբերյալ այն տեսակետից, որ արդյոք մենք ինքներս կարողանալու ենք երաշխավորել մեր անվտանգությունը, թե դա պետք է անենք Ռուսաստանի եւ Իրանի հետ համագործակցության արդյունքում, որովհետեւ շատերը նաեւ վախենում են արցանագրել, որ ըստ էության այս պահին Հայաստանի Հանրապետությունում անվտանգության համակարգը կազմալուծված է։ Ինչպես եւ կամ ավելի ճիշտ, ինչպես պետք է, կամ ավելի ճիշտ, ինչպես կարող ենք լուծել անվտանգության հարցը։ Մյուս բանախոսներից այդ դեպքում փորձեմ սկսել պատասխանը, ենթադրելով, որ յուրաքանչյուր իր տարբերակը նաեւ կարևորագույն է։ Տեսեք, նախ անվտանգությունը մանավանդ ժամանակակից աշխարհում դա կոմպլեքս խնդիր է։ Ոչ մի առանձին վերսած երկիր, մանավանդ փոքր երկիր չի կարող միայնակ իր անվտանգության հարցերը լուծել։ Առավելևս, երբ որ վտանգները գալիս են, ասենք քաշային կատեգորիայով ավելի բարձր երկրներից, ինչպիսին է ընդդեմ Թուրքիան, հա։ Եթե մենք օրինակ Ադրբեջանի դեմ միայն դեմ ալիմարինենք, մենք մեր խնդիրները լուծել կլուծենք, բայց իրականում վտանգը շատ ավելի մեծ է, մենք դա հասկանում ենք։ Ուստի բնականաբար անվտանգային համակարգի մասին մտածելուց պետք է առնվազն մի քանի կարևորագույն կոմպոնենտների մասին մտածենք։ Նա դիվանագիտական կոմպոնենտը, այսինքն ովքեր են քո դաշնակիցները, եւ որը շատ կարևոր է, ինչով են իրենք քեզ օժանդակում եւ ինչով ես դու իրենք օժանդակում։ Այդ դա շատ կարևոր է։ Հայաստանում անհատ կարելի է խոսել, թե ենթադրենք Ռուսաստանը մեր համար լավ դաշնակից չի, Ռուսաստանը մեր համար լավ դաշնակից չի։ Իսկ մենք Ռուսաստանի համար լավ դաշնակից ենք, եկեք է հարցնենք։ Միշտ պետք է մտածենք, այդ ընդհանուր անվտանգության սեղանին մենք ինչ ռեսուրս ենք դնում, ինչ ռեսուրս ենք ուրիշներից սպասում, ակնկալում է այդ մեկը։ Երկրորդը, շատ կարևոր է, որ մենք մեր անվտանգային կարողությունը իհարկե մեծ արագությամբ վերականգնենք, որովհետև 2020 թվականի պատերազմը, երբ մենք հիմա արդեն բոլորս մեր կաշվիրացում ենք, իսկ մեր համար դա ակնհայտել հենց այդ բանը, դա ոչ թե պարզապես ռազմական պարտություն է, դա մեր անվտանգության ընդհանուր ճարտարապետությունը ֆունդամենտալ խաթարեց։ Այսինքն այն տրամաբանությունը, որով մենք ապրել ենք մինչև մոտ ապրես 30 տարի,
որ մենք ունենք առաջնագիծ, ինքը պաշտպանված է, ինքը ունի մի քանի, ասենք, էշելոնացված խորություն, թշնամին դա չի կարող ճեղքել, եթե նույնիսկ մի քիչ առաջ գա հաջորդ բնակեցում կդիմավորենք եւ այլն, այդ ամբողջ տրամաբանությունը մի քիչ խախտվեց, մեկ էլ հասկացանք, որ թշնամին տարածվել 1.5 ամսվա ընթացքում, եկա մտա մեր պաշտպանական շրջանների խորքը, հա? Նորից կարող ենք ասել այս իշխանությունների ապաշնորության մասին եւ այլն, բայց այդ ընդ վիճակն է, որ մենք ունենք ցավոք, հա? Եվ այդ դու պետք է մտածես, ոնց էս դերակալություն կամ անվտանգության ճարտարապետությունը։ Օրինակ, դու կարող ես անընդհատ պահել նույն բանակը նույն տրամաբանության։ Այն տրամաբանության, որը բանակը կառուցվել է նախորդ 30 տարիներ, այսինքն դիրքային պաշտպանության։ Դու կարող ես մեր դիրքային պաշտպանության իրականացնես, թե չէ։ Մեր խորը համազման, եւ ես նկատում եմ այդ, եւ առար հիմնադրամը, եւ նրա շուրջը կանգնած նաեւ բազմաթիվ մասնագետներ անվտանգել։ Դիրքային պաշտպանության տարբերակով մենք իրարիվը չենք կարող երկրի պաշտպանել։ Այսինքն բանակի վերա ձևում վերափոխմատավորումը պահանջում, որպեսզի բանակը կարողանա լրիվ նոր տրամաբանությամբ կրվի։ Պատկերացրեք, որ դիրքերը մենք ունենք, դիրքերը իրենք չեն վերանում, բայց նրանք օգտագործվում են ավելի շատ որպես դիտարկման կետեր, ոչ թե պաշտպանական բնագից։ Իսկ պաշտպանությունը դուր իրականացնում ես ուրիշ տրամաբանությամբ, որպեսզի դա էլի մի քիչ վերացական չնչի, ես ուղղակի մի հատ իլյուստրացիանամ եւ արդեն խոսքս փոխանցեմ։ Տեսեք, սեպտեմբերի 13-ին 14-ին, երբ որ ռազմական գործողություններ էին, համարը ամբողջ է առաջնագծում։ Քշնամին դիրքերը, օրինակ, Ջերմուկի հատվածում կարողացավ գրավել, որտեղ այդ դիրքերը տեղորոշված են, իրանք հստակ գիտեն դիրքը, իր կոորդինատները, նույնիսկ ամեն զինվորի տեղը հրամանգիջը գիտեն։ Ուստի ճրգրիտ խոսման եւ կրակի միջոցով կարողանում են դիրքը չեզոքացնել, հետո մանուղել, շրջապատել եւ այլն, եւ դիրքը վերացնել։ Բայց հետո, երբ նրանք եկան այդ դիրքից արդեն առաջ քաղաքի կողք, տարօրինակ երբով իրաց առաջխաղացումը ընդհակառակը արդեն ձախողեց, ինչի որտեղ նրան հանդիման գնացին մեր մոբիլ խմբերը արդեն, եւ արդեն մոբիլ խմբերի դիմակայության մեջ իրանք պատասխան կրեցին։ Դրա մասին չի խոսվում առանձնապես, բայց տեսեք, նորից այդ ստացի դիրքերը իրանք հեշտությամբ, հեշտությամբ չէ, բայց ստացի դիրքերը կարողացան չեզոքացնել եւ վերցնել, իսկ արդեն այդ սարահարթում տեղի ունեցած կրիները մոբիլ խմբերի հետ դիմակայության մեջ իրանք չկարողացան հաջողության հասնել, որը տեղորոշված չի ճշգրիտ խոսումը ապրելի դժվար է վարել։ Դա օրինակներից մեկն է, թե ինչպեսի բանակ ամենց պետք։ Մեզ պետք է շատ ավելի մոբիլ բանակ, շատ ավելի լավ կառավարող, լավ ինֆորմացիայով, լավ հետախուզության եւ ճշգրիտ խոսող միջոցներ։ Դա լուրջ խնդիր է, որը պետք է լուծել ինչպես տարիները պահանջել, որտեղ իրանք տարիներ են արել։ Իրանք սկսել են 2010 թվականից, 12 թվականից հասել են այդ կետին, հիմա մենք միանգամից չեն կարողանալ օրինակ տարիներ ապրել, բայց տարիներ ապրել բանակի համար։ Իսկ առանձին վերցած մյուս ստորաբաժանման համար, այսինքն ենթադրենք մեկ վարդ կամ մեկ ունակ պատրաստելու համար, պետք է գուցե կես տարի, մեկ տարի, ուստի պետք է սկսենք դա անել, ունենան գոնե մի քանի մարդունակ միավոր, որ մեր հաջորդ անվտանգության առմիջական, ասենք, բանը սպառնալիքը կարողան չեզոքացնել։ Իսկ աստիճանաբար ամբողջ բանակը կտանենք այդ ուղղությամբ։ Իդեպ ես ձեզ ասեմ, եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան դնում են հենց այդ համաբանցան։ Օրինակ Ադրբեջանի ամբողջ բանակը չի, որ արդիականացված է, զգալի մասը իրանց բանակի էլի հին տրամաբանության մեջ է։ Երբ նրանք գալիս են մեր դիրքերը գրավում են, դրանց դեպի հին բանակի ստորաբաժանումները գալիս են դիրքերը պահելու արդեն։ Բայց գրոհը իրականացնում են այն ստորաբաժանումները, որ մոբիլ են, ունեն գիշերային տեսանելիության սարքեր, հետախուզության հետ են ներդաշնակեցված, ATS-ների հետ են ներդաշնակեցված եւ այլն։ Մեզ էլ մենք չենք կարողանալու ամբողջ բանակը դառնալ։ Բայց նույնիսկ եմ ուզում կրկնեմ եւ այդ բանը մասնագիտորեն եմ զբաղվում։ Մի քանի դարպեսի ստորաբաժանում մենք ավելի մի տարվա մեջ տարածելնանք, եւ դա անհրաժեշտություն է։ Եթե մենք չենք ուզում անընդհատ դրսից անվտանգություն մուրանք, այլ ցույց ենք տալիս, որ մենք մեր խնդիրները, գոնե լոկալ խնդիրները կարողանում ենք լուծել, այդ դեպքում ունենք մեր դաշնակիցները ավելի մեծ